Hamazan zum Tarazvatsen. Erkwasarute Tavakani Marti Megin. Ali Karzumanyani, Nikoli, Menatsatsi, Herrachosazruitsnede. Mi hat es megen Nayek. Mi poker Katosh. U deranizeto Kachosenk. Ան արժմանը հա սուրիկնա հա դուք հա ուրեմն ժողովուրդը միջով պրոսպեկտը գրավել ամբողջությամբ հա ամբողջ պարոնյան փողոցը միջով պրոշան ժողովուրդը գրավել է հա հա մենք բաննան են գարում ավտոն արտոզան միլիցեքի ավտոները միլիցեքի մենակ Մելիքի ավտոները մենակ եկել լսիկի խանութն են ցալանում։ Դա նորմալ է, քերան, լսիկի բարը քերան։ Քերան մի կան գոյո։ Ուզում լավա։ Մեկը լազարան մելիքի ավտոներ բառը, գայի է, քաղաքի վարչության պետի։ Հա, այդ լազարան է, հա։ Լսեցիք, ժողովուրդը վառում է մեքենաները, լսիկի խանութն են ցալանում։ Զվարճանում են տղեկը, զվարճացող բոզի տղեն մեր արտգործ նախարարն է եղել, արդեն կերել է, ժողովրդը հլը նոր սկսել է թալանել, սրանք արդեն լափել են լֆիկի խանութից, և ես իշու տղեն հիմա մեր դեսպանն է Արտակին և լիազոր, եթե չեմ սխալվում Դանիայում, ծառայությունների դիմաց Սերժ դրան դրեց դեսպան, ու դուք ուզում եք Դրանից հետո կան ինքներդ նայեք, Նիկոլի ու սրա զրույցները, երբ որ Նիկոլին ասում է փախիտից, դու գործ չունես, թողեք մնան դալբայոբները, որտեվ հեսա գալու են կրակեն, դու դալբայոբ ես, դու ապագա վարչապետ ես Նիկոլ ջան, 2008 թվականից արդեն պրոյեկտի մեջ է իշուկը, և ինքներդ լսեք, էլի, թե ինչպես կազմակերպված թալան են անում, մեքենաներ են վառում, մասնավոր այդ թվում նաև մեքենաներ ու ոնց են զվարճանում եւ այլն եւ այլն։ Եվ ես ամենը իմանալուց ու դիտելուց հետո, եթե դուք մարտի 1-ի համար միայն Ռոբերտ Քոչարյանին եք ուզում պատասխանատու պահել ու Սերժը հլը չկա մեջտեղում, երևի չգայել ու Կարծում եք, որ ես Ալի Կարզումանյանին, Նիկոլին, Լևոն Տեր-Պետրոսյանին հավասարապես չպտի ներգրավեն որպես մեղադրյալ, ինչպես Ռոբերտին սկզբից վկա հետո մեղադրյալ, երկու տարբերակ կա։ Դուք կամ դեբիլ բոզի տղա եք, կամ դուք ծախու բոզի տղա եք, երրորդ տարբերակ չկա։